սկսեց այս գործը որպես հոբի, իսկ հետո շատ մեծ տեղ գրավեց իմ կյանքում։ Հիմա ես արդեն, եթե ուզենամ, չեմ կարող չզբաղվեմ թաղիքագործությամբ։ Այդ աշխատանքը ինձ լիովին վերցրել է իր բռունցքի մեջ։ Հաճույք եմ ստանում ամեն տեսակի աշխատանքից թաղիքի հետ։ Գրեթե օր չի անցնում, որ ես թաղիքի մասին ինչ-որ մի նոր բան չկարդամ, շատ տարբեր մաստեր կլասեր եմ գնում լավ վարպետների։ Փորձում եմ այդ արհեստը, հա, ինքը երևի արհեստ է, մի քիչ տանել ոնց որ դեպի արվեստ։ Որ ժամանակվանից միշտ սիրել եմ ինչ-որ բան ձեռքով անել, փորձում էի նկարել, դուրս չէր գալիս ճիշտն ասած այդքան, բայց միշտ կարում էի տիկնիկներիս համար սկեստներ, ինչ-որ բան փորձում էի անել ու ստացվում էր։ Դրա հետ մեկտեղ միշտ երազել էի բժիշկ դառնալ, ու երբ որ մեծացա և ընտրությունը կանգնեց, ինչ ընտրել, բժշկությունը իհարկե հաղթեց։ Հիմա էլ եմ ես աշխատում իմ մասնագիտությամբ, ես բժիշկ եմ, ուղղակի երբ որ լինում է ընտրություն, ես նախընտրում եմ թաղիքը, որտեղ ինքը շատ սիրուն է, շատ գեղեցիկ, շատ գունավոր։ Թաղիքը չի սիրում, բոլոր թաղիքագործերն են ասում, որ չի սիրում կոպտություն, չի սիրում, ասենք, իրան չի կարելի վերցնել ինչ-որ պոկել, իրան պտի հանես, հա, տեսեք, ինքը շատ նուրբ է, շատ հրաշք նյութ է, հրաշք, ամեն մի մազը հետո իր աշխատանքն է անում, ինքը մտնում է լրիվ կտորի մեջ ու դառնում է մի ամբողջ։ Երկու տարի առաջ պատահական, շատ պատահական ընկերուհուս մոտ համակարգչի մեջ տեսա ինչ-որ տեսահոլովակ YouTube-ով ու զարմացա, ոնց հնարավոր է ոչ մի բանից ինչ-որ մի շքեղ շալ պատրաստել, շատ դուրս եկավ, ու քանի որ այդտեղ ամեն ինչ բացատրվում էր, դա master class էր, ինձ շատ հետաքրքիր էր, կկարողանամ թե ոչ։ Պատվիրեցինք բուրդ, ընտանիքս ինձ շատ օգնեց այդ հարցում, ասեցին փորձի, իհարկե, ուզում ես փորձի։ Ստացվեց ու երևի հենց այդ օրվանից սկսվեց այդ սերը թաղիքի հանդեպ։ Ինձ շատ-շատ բան է տալիս թաղիքը, ինքը շատ մեծ էներգետիկա ունի, շատ։ Ընդհանրապես բոլորը սկսում են հեշտ ինչ-որ բանից, աքսեսուարներ, հա, բրոշներ, իմ մոտ ամեն ինչ թարս ու շիտակ եղավ, որտեղ ես չգիտեի ինչից են սկսում, անակնկալ ծանոթացա թաղիքագործության հետ և սկսեցի շատ բարդ թեմայից, Նունո Ֆելտինգից։ Նունո Ֆելտինգը առաջացել է, հա, իհայտ է եկել, ոնց որ առանձին ինչ-որ մի գիծ թաղիքագործության, ընդամենը 1994 թվականին, դա համատեղում է կտորը և թաղիքը, ու ես սկսեցի դրանից, ինչը արդեն անում են շատ ճանապար անցած, ու իմ մոտ դա ստացվեց, բայց ստացվելուց հետո ես դրեցի մի կողմ ու սկսեցի սովորել նրանից, ինչը բոլորը առաջին հերթին անում են, աքսեսուարներ, բրոշներ, փաբուճներ, հետո սկսեցի գլխարկներ, շարֆեր։ Անծայրացիր հնարավորություններ ա տալիս։ Շատ շուտ
Երևի թե առաջի տարվա վերջին ես սկսեցի սարքել արդեն բաճկոններ, որ հիմա որ մտածում եմ, բավականին մեծ համարձակություն էր պետք դա անելու համար, ու գնաց, խորացավ, ես սկսեցի օգտագործել շատ մանրաթելեր, դա մի նոր հնարավորությունների շարք բացեց։ Ես անում եմ, ասենք, բաճկոններ, բլուզներ, հետո անում եմ նկար, հետո անում եմ ինչ-որ բիժու, ինչ-որ աքսեսուար, հետո պայուսակներ էին, շատ հետաքրքրեցին, ես սկսեցի անել պայուսակներ ու մտքերը շատ են ու գալիս, մինչև վերջապես ոնց որ դատարկվես, այդ թեման քո համար հասկանալի դառնա, հետո արդեն անցնես ինչ-որ ուրիշ բանի։ Այս թափանցիկ տոպրակով, որ փակում ենք, ինքը տակինը երևում է, ու ասենք, որտեղ որ չկա բուրդ, կարելի է իզուր չդրացնել։ Օճառի ու ջրի ազդեցության տակ, հա, ինքը մտնում է կտորի մեջ, իր մազիկները, թելիկները, տեսեք, այդ մանրաթելերը խճճվում են ու ինքը ձուլվում է, կպնում է, ոնց որ առանց սոսից կպցնենք։ Համատեղ այդ սկիզբը իմ մոտ եղավ նաև թաղիքե նկարչություն։ Ինքը շատ հետարքրքիր մի գիծ է թաղիքագործության մեջ, որ չեմ ուզում ասեմ, որ նկարչություն է, որտև նկարչություն չէ, բայց մոտենում է, ամեն դեպքում աշխատում ես մոտեցնես նկարչությանը, ներկերի փոխարեն օգտագործում ես բրդերի երանգներ և իրար վրա իրանց խառնելով և կտրելով դու ստանում ես ինչ-որ նոր ֆորմաներ, պերսպեկտիվա, շատ հետարքրքիր աշխատանքներ են ստացվում։ Երազում էի, նկարեի ու իմ մոտ ոնց որ թե այդ համարձակությունը չէր հերիքում, իսկ թաղիքը ինձ օգնեց գամ նկարչությանը, մոտենամ հնարավորին չափի շատ, բավականություն ստացա։ Պատվիրում եմ Ուզբեկիստանից մետաքս, ինքը չքնախ կտորա, չքնախ, հրաշալի կտորա, այ իրան հնարավորա ներկել, ինքը ներկը վերցնում է շատ լավ, ու էդ էլ մի նոր ինչ-որ հետարքրքիր գիծ կարելի ասել, հա, ոլորդ թաղիքագործության մեջ, որտև էդ ձեռքով ներկած մետաքսը դու կարող ես քո պատկերացրած կտորը, որը որ քո ուղեղիդ մեջ դասավորվել է, եկել է, դու կարող ես դա ստեղծես, թաղիք, մետաքս, մանրաթել, երևակայություն, ձեռքի աշխատանք, այդ ամեն ինչը իրար հետ շատ հետարքրքիր հնարավորություններ է տալիս։ Սա իմ սիրած շալնա, սրագույները ինձ շատ են դուր գալիս, անցումները լավ են ստացվել շատ, տերևները բոլորը, սա վարդ է, սա պիոն, կարելի է ճանաչել, սա իմ ծառի թթենու տերևն է։ Անցյալ տարվանից ես հանդիպեցի
YouTube նայելուց, հա, այդ ամեն ինչի ինչ վերաբերվում էր թաղիկագործության, Eco-print հասկացողությանը շատ զարմացա, որտեվ ես չէի լսել եւ չգիտեի դա ինչ է։ Շատ գեղեցիկ ինչ որ բաներ էին ստանում ու որոշեցի, որ ես դա պետք է անպայման փորձեմ։ Անցյալ տարվանից հավաքել էի ինչ որ տերևներ, չորացրել ու ոնց որ պետք է հագա այդ ժամանակը, որ ես պետք է փորձեի, տեսնեի թե ինչ կստացվի։ Վերջապես այդ ժամանակը եկավ, երևի մի շաբաթ, երկու շաբաթ առաջ, հա, փորձեցի տերևների ոնց որ դաչվածքը ստանում ես մետաքսի վրա, եւ ոչ միայն մետաքսի, ես եմ փորձել միայն մետաքսի, անում են նույնիսկ թղթի վրա, կաշվի վրա, անծայրած իր հնարավորություններ։ Ինքը նաև ունի մի ձև, որ կոչվում է medium print, այստեղ արդեն օգտագործում են համ բույսերը իրանց printer-ով, համ էլ ներկերը իրար հետ համատեղելով, շատ գեղեցիկ աշխատանքներ են ստացվում։ Ձևը, ասենք, մեր նախնիները բույսերով կտորները, չէ՞, բնական ներկում էին, արմատներով, կեղևով, տարբեր բույսերով, եւ հիմա դա վերածնուն դա ապրում, ամբողջ Եվրոպան շատ գնահատում է այս արվեստը, այս բալիկս։ Մի ձեքի շուշ, տար, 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 ու թույլ թող, թող ընկնի, շա, լիչնը։ Հատիկ-հատիկ տերևիկների, գծերը, ցողունը, այս է ևկալիպտը, մեջտեղի այսա։ Տերևները դեռ կպած են։ Հաճախ լինում ես հոգնած կամ զայրացած, եւ երբ որ գալիս ես տուն, ամենալավ, ամենաճիշտ բանը վերցնել թաղիկ եւ զբաղվել ինչ որ մի փոքր բան, թեկուզ չգիտեմ, ինչ որ մի տերև, ինչ որ մի շատ փոքր բան, բայց այ կպնել այդ բրդին, հա, ձեռքերով, ինքը շատ բուժիչ, հանգստացնող էֆեկտ է տալիս։ Առաջինը պետք է հարգել, իրան չի կարելի բռնանալ, շատ նուրբ, շատ զգուշ, ու ինքը անպայման լավ պատասխան կտա։ Արտ թերապիա կա այդ տեսակ ուղղություն բժշկության մեջ, այնտեղ նկարչությամբ են փորձում բուժել հիվանդներին, այ ես գտնում եմ, որ թաղիքագործությունը հոյակապ կհամապատասխանի, ինքը էներգետիկա ունեցող նյութ է։ Աննկարագրելի հաճույք է լսել ինչ որ լավ խոսքեր, շատ, բոլոր վարպետների համար։ Ես կարծում եմ, որ ով որ ձեռքի գործ է անում այդ handmade-ը, ինքը միշտ ոնց որ սրտի խորքում սպասում է, որ իրան անպայման ինչ որ ձևի թևեր տան, ասեն ինչ սիրուն է, ինչ լավն է։ Այդ ժամանակ երջանիկ ես։ Հոգին, իմ երևակայությունը, իմ պապերի, տատերի դաստիարակությունը, այդ չի կարող չերևա իմ աշխատանքների մեջ։ Կարծում եմ, որ մեր աշխատանքները հայ վարպետների տարբերվում են, որտեղ հայ ժողովուրդը շատ տաղանդավոր ժողովուրդ է, ես իմ համար չեմ ասում, ես կկտրեք, բայց ամեն դեպքում չէ, պատրաստված է Հայաստանում։